Ավարտաբարը Քրիստոսի պայцаրակերպցան հիշատակումն է եւ դա, տեսեք, իրենց հերթականությամբ կարծես թե խախտվում են դոները, որովհետեւ հարությունից հետո էլինում, բայց Քրիստոսի պայцаրակերպցուն եղել էր սուրբ հարությունից առաջ։ Պաճառային է, որ մենք հետևում ենք ավետանական դեպքերի զարգացումներին, Քրիստոս երբ որ պայцаրակերպվեց, իր հետ երեք առաքյալներ եղ տարել եւ նրանց ասաց, որ այդ մասին չխոսեն եւ դա ծածուկ պահեն, որ հայտնի եղավ միայն Քրիստոսի հարությունից հետո երբ որ առաքյալները մերսներին այդ 3-ը ասեցին որ Քրիստոս պայցարակերպեց եւ իրեն Եղիան եւ Մովսեսը այսինքն դա հարությունից հետո հայտնի դարձավ դրա համար հարությունից հետո ենք տոնում եւ արթարվարին մեր գերեցիկ ավանդությունը միմիած վրա ջուր ցողելը որ ոչ թե հետանոսական այդ նշանակությունն այլ մեզ հիշեցնում է ջրհեղեղը եւ աստծո միջոցով այդ ջրհեղեղից փրկությունը, նաեւ մակրությունը, եւ կոչվում է վարդավառ, որտեւ մեր մեծագույն սրբերի ցուց գրիգոր նարեկացին բացատրում է, որինչպես որ վարդը փոքրիկ կոկոն ունենալով հետո ծածվում է եւ եւ մեր ամբողջ գեղեցկությամ, այնպես էլ բայցարգերpության լեռան վրա Քրիստոս կարծես թեպես ծածվեց եւ ցույց տվեց իր աստվածությունը։